Renovatio Entertainment-a, Enjoy Movies-a և AP Cinema-n ներկայացնում են. За 7 лет я ни разу не была на твоем концерте. Так ты что, обманываешь маму? Աշխարհի հռչակ Ալեն Դելոնը Երևանում է, այսօր առավոտյան ժամը 6-ին է Երևան ժամանել և մեր մայրաքաղաքից կմեկնի կեսգիշերին Մոսկվա, որտեղ վաղը կկայանա ֆրանս-ռուսական համատեղ արտադրության շնորհավոր ամանոր մայրեր ֆիլմի պրեմիերան։ Բայց մինչ այդ, այսօր արդեն Երևանում Մոսկվա կինոթատրոնում այս ֆիլմը ցուցադրվեց նախ լրագրողների համար, իսկ երեկոյան էլ արդեն հրավիրյալների համար։ Փաստորեն ֆիլմի առաջին պրեմիերան կարելի ասել տեղի ունեցավ Երևանում, քանի որ ֆիլմի ստեղծագործական խմբի անդամները մոսկովաբնակ հիտաս մեր հայրենակիցներն են։ 5 նովելներից բաղկացած այս ֆիլմի նովելներից մեկի ռեժիսորը Սարիկ Անդրեասյանն ու պրոդյուսերներն են Վալերի Սահարյանն ու Ղևոնդ Անդրեասյանը։ Կեսօրից հետո հրավիրված ասուլիսին Ալեն Դելոնին և ֆիլմի ստեղծագործական խմբին լրագրողները ջերմ ծափողություններով ընդունեցին։ Լրագրողներից մեկն էլ հենց ասուլիսի սկզբից խնդրեց ֆրանսացի դերասանին համբուրել լինել։ Իհարկե, ասուլիսից հետո էլ լրագրողներից ոմանք հնարավորություն ստացան ոչ միայն լուսանկարվել, այլև համբուրվել Ալեն Դելոնի հետ։ Նա 77-ամյա հասակում նույն հմայիչ տղամարդն է, որով սերունդներ են հիացել։ Ասուլիսին էլ ասաց, որ միայն այսօր Հայաստանի Հանրության նախագահի հետ հանդիպման ժամանակ է իմացել, որ ինքը այդքան սիրված է Հայաստանում։ Շարլ Ազնավուրի հետ շատ մտերիմ է, ընկերս է, ասում էր, բայց երբեք այդ մասին ինձ չէր ասել։ Պատասխանելով լրագրողների հարցերին շեշտեց նաև, որ իր ընկերներից է եղել և Անրի Վերնը Աշոտ Մաղաքյանը, որի ֆիլմերից մեկում 1963-ին էլ հենց նկարահանվել է։ Ինչ վերաբերում է այս շնորհավոր ամանոր մայրեր ֆիլմին, ասում էր, որ մեծ սիրով ու հաճույքով է մասնակցել ֆիլմի նկարահանումներին, որովհետև հրաշալի թեմայի է, սեր մայրերի հանդեպ, ասում էր և ցույց տալիս մորից մնացած հիշատակը իրեն, Խաչ, մայրը 16 տարի առաջ է մահացել և ասում էր, որ իր համար ամենաթանկ ու նվիրական արարածն է եղել կյանքում։ Ինչ ունեմ լավագույնը, ստացել եմ մորիցս, և արտաքինը, և ներքինը, շեշտում էր Ալեն Դելոնը։ Ալեն Դելոնը տասնամյակներ շարունակ 50 տարուց ավել համաշխարհային հռչակ ու սեր է վայելում, ամեն ինչ։ Ազատություն ռադիոկայանի հարցին, թե կա ինչ-որ բան, որի կարիքն ունի, պատասխանեց, սա շատ անձնական հարց է, ես ամեն ինչ ունեմ, և ամեն ինչ ունեցել եմ, իսկ հիմա միայն սիրո կարիք ունեմ, ասում էր աշխարհահռչակ ֆրանսացի դերասան Ալեն Դելոնը։